Ներկայացնել բիզնեսի լավագույն փորձը, ստեղծել նոր գործարար կապեր եւ բարձրացնել ընկերությունների հեղինակությունը շուկայում։ Որակի նշան Էքսպո 2025-ը մեկ հարկի տակ է համախմբել իրենց ոլորտում լավագույն եւ առաջատար հայկական արտադրողներին ու ընկերություններին։ Բարի գալուստ Որակի նշան Էքսպո 2025։ Առաջին անգամ անցկացվող էքսպոյին մասնակցում են 150 ընկերություն ու կազմակերպություն։ Նախաձեռնել ենք այս պրոյեկտը մեր քաղաքացիներին իրազեկելու լավագույն որակ ներկայացնող ապրանքատեսակները։ 2026 թվականին հունիս ամսում նախատեսում ենք միջազգային որակի նշան Լոնդոն 2026 մրցանակաբաշխությունը, որտեղ ներկայացված են լինելու հայաստանյան լավագույն որակ ներկայացնող կազմակերպությունները։ PS Cosmo-ի առաքելությունը ոչ թե միայն խոշորների հետ աշխատել, այլ նաև փոքր բիզնեսներին աջակցել տարբեր ծրագրերով եւ օգնել արտահանում կազմակերպել այլ երկրներ։ Ինչքան մեր տնտեսությունը զարգանա եւ տարբեր բիզնեսներ արտադրությունները փորձեն արտահանում կազմակերպեն այլ երկր, այդքան է մեր պետությունը եւ մեր տնտեսությունը կզարգանա։ Դեկտեմբերի 5-ից 7-ը Մերիդիան ցուցահանդեսների եւ միջոցառումների կենտրոնում Որակի նշան ընկերությունը BS Cosmo ընկերության հետ համատեղ առաջին անգամ անցկացնում է Հայաստանում սպառողների համար անվտանգ եւ որակական չափորոշիչներին համապատասխան ընկերությունների նախադեպը չունեցող մասշտաբային ցուցահանդես վաճառքը։ Էքսպոյի գլխավոր հովանավորը կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող Այգ ընկերությունն է։ Հիմնականում գործունեությունը սկսել ենք արտահանումից, արտահանել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Դուբայ, Ռուսաստան, այս պահին բանակցում ենք Ֆրանսիայի, Բելգիայի, Գերմանիայի հետ եւ 6 ամիսա հայաստանյան շուկան ձևավորել ենք եւ ուզում ենք մեր հաճախորդներին, մեր ժողովրդին մատուցենք մաքուր բնական 100%-անոց կաթից պատրաստված կաթնամթերք։ Որակի նշան Էքսպոն իր տեսակով չկրկնվող ու բացառիկ է Հայաստանի բիզնես միջավայրում։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալի խոսքով կառավարությունը նույնպես կարևոր է համարում տեղական արտադրանքի խթանումն ու շուկայի ընդլայնումը։ Կառավարությունը եւս վարում է այնպիսի քաղաքականություն, որպեսզի տնտեսավարողների համար այնպիսի էկոհամակարգ ստեղծվի, որը հնարավորություն կտա, ասեմ, հումքի ներմուծումից մինչև վերջնական արտադրանքի արտահանման մեջ ունենալու օժանդակություն եւ աջակցություն, ինչի մասին նաեւ փաստում է մեր այսօր այստեղ ներկա գտնվելը առանձին տաղավարով, որտեղ գործընկերներս ներկայացնելու են էկոնոմիկայի նախարարության կողմից առաջարկվող աջակցության ծրագրերը։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված են այն ընկերությունները, որոնք անցել են լաբորատոր զննություն, փորձաքննություն, որակի վերահսկման իրական ստուգումներ։ Որակի նշան ցուցահանդեսին Անի Պրոդուկտը ներկայացել է իր կաթնամթերքի ամբողջ տեսականիով, ինչպես նաև գազավորված զովացուցիչ ըմպելիքների տեսականիով։ Մեր ընկերությունը ունի երկու սկզբունք՝ անվտանգություն, բարձր եւ կայուն որակ։ Մաքուր ու առողջ կաթնամթերք արտադրող ընկերությունների կողքին նաև ընկերություններ են, որոնք ավելի քան 3 տասնամյակ շուկայում են եւ տարեցտարի ընդլայնում են գործունեությունը։ Օվալ Պլաստիկ ընկերությունը զբաղվում է մեկանգամյա օգտագործման պլաստիկե եւ թղթե տարաների արտադրությամբ ու տպագրությամբ։ Ուրախ եմ, որ այսօր կարողանում ենք մեր արտադրողներին մեր ռեսպուբլիկայում պահանջարկը ապահովել եւ համոզված եմ, որ դրանով նպաստում ենք մեր երկրի զարգացմանը, մեր տնտեսության զարգացմանը։ Էքսպոյի շրջանակում նախատեսված է նաև երաժշտական մեծ ծրագիր։ Այսօր այցելուների համար գեղեցիկ երեկո ու բարձր տրամադրություն է ապահովում Իվետա Մուկուչյանը։ Վաղը կապահովի Հայաթ Project խումբը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։